Մարության և գեղեցկության տոնը ջերմ մթնոլորտում են նշել նաև Գյումրու ծերերի տուն ինտերնատի բնակիչները։ Ինտերնատի բնակիչներին երաշտական ողջույններ էին բերել և ուրախ մթնոլորտ էին ապահովում Գյումրու ժողովրդական գործիքների պետական նվագախմբի ներկայացուցիչները։ Տոնական միջոցառումը կազմակերպվել է Շիրակի մարզպետարանի նախաձեռնությամբ։ 87-ամյա Հայկաս պապը ամեն տարի մայրության և գեղեցկության տոնի համար նոր խոսք ու նոր շնորհավորանք է մտածում։ Ասում է կանայք միշտ նոր ու ջերմ դրվատանքի խոսքերի են արժանի։ Նրան շնորհիվ է հայ ընտանիքն ամուր։ Նրանք են դաստիարակում մեր երկրի ապագա տերերին, հայ մանուկներին, ովքեր վաղն արդեն դառնալու են գիտնականներ ու լավ վարպետներ։ Իսկ ամենակարևորը հայրենիքի նվիրյալներ, ավելացնում է Հայկաս պապը։ Մեր հայ կանանց, ամբողջ աշխարհի հայ կանանցը մարդու շնորհավոր են։ Թող երջանկություն ունենան կանայք, առողջ եղնին։ Միայն մի բան եմ ցանկանում մեր Հայաստանի կանանց աղջիկներին, ձեզերին, որ կրոնը չփոխեն, չկական հայ քրիստոն մնան։ Վարպետ Հայկասն իր կյանքից չի դժգոհում, ուրախ երաժշտության հետ էլ ուրախանում է, ասում է լավ ընտանիք ունի, նրանց բոլորին սիրում է, ու շնորհավորում թոռների ու հարսի տոնը, ինչ կապ ունի, որ այստեղ է, իսկ հայ կանանց վստահեցնում է, ամեն ինչ լավ է լինելու, մեր երկրին հաստատ մեծ ապագա է սպասվում։ Ժողովրդին մաղթում եմ, որ համբերություն ունենան, 20 տարվա պետություն չի կազմի, տարիներ կան, որ մեր պետությունը լավ է եղել, ամեն ինչի մասին կհոգա։ Ջերմ շնորհավորանքներ, ուրախ երգ ու պար, կյանքի մայրամուտն ապրող այս մարդկանց համար փոքրիկ ուշադրությունն արդեն իսկ մեծ նվեր է։ Մարտի 8-ն էլ ևս մեկ առիթ, ինչ որ տեղ մի օրինակ իրենց կյանքում նոր ու լուսավոր օր ավելացնելու համար։ Տեղը այնպիսին է, որ ինչքան էլ ուզում ես ուրախանաս, էլի տխրությունը հոգուդ մեջ կա։ Բոլոր դեպքերում այստեղի բնակիչներին, կանանց հատկապես, ես ցանկանում եմ, որպեսզի իմ մորը, իմ քրոջը, իմ տատիկի, իմ մեծերի թող ունենան շատ տաք օջախ, շատ լավ են իրենց հետ վարվում, թող այնպիսին լինի, որ մենք եկանք գոնե մեր երկերով, մեր ուրախությամբ ստիմուլ տանք, ապրելու տենչ տանք, երկարացնենք նրանց կյանքը։ Ցանկանանք մեր կանանց երջանկություն, խաղաղություն, լավ ապագա կցանկանանք մեր երեխաներին, որ պետք է նոր ամուսնանան, ասենք ապագա մտնել, և կցանկանանք, շնորհավորում ենք ձեր մարտի 8-ը, սիրելի կանայք ջան։ Շիրակի մարզպետի խորհրդական Հասմիկ Կիրակոսյանը հավատացած է, յուրաքանչյուր հայկին արժանի է սիրո և ուշադրության, ջերմ խոսքերի, իսկ ծերերի տուն ինտերնատի բնակիչներն առավել ևս։ Այս ծերերի տունը դարձել է մեզ համար հարազատ օջախ և հոգու պարտք է սա։ Բոլոր տարիքը մտնում ենք Հայաստանի մեջ, և այսօր մենք ու հատկապես ուզում եմ շեշտել, հատկապես մեր մարզպետի հորդորով է, նա միշտ ասում է, ինչ աշխատանք մոռանաք մեծերին և իհարկե փոքրերին, ողջանոցները, որ մենք ունենում ենք, երբեք չմոռանանք։ Այսօր առաջնային գծում կանայք են, նրանցն են օրվա բոլոր ջերմ բարեմաղթանքները, ժպիտներն ու հոգատար վերաբերմունքը, ջերմ վերաբերմունքի կարիք ունի ցանկացած կին։ Չկա տարբերություն, որ կինը որտեղ է ապրում, ինչ պայմաններում է ապրում, կինը մնում է կին, որպես առեղծված այս բնության, և նորից մի այստեղ լինելով նաև մի խորդոր ունեմ, զավակներ, սիրեք ձեր ծնողներին, ձեր մայրերին, մի ուրացեք այն կատը, որ դուք կերել եք, և մի ուրացեք այն օրը, որ մրմնջացել է մայրը ձեր օրոցքի մոտ։ Ցայքերուստ անկերություն, ազդարար։